Ձեզ ուղիղ Բաքվից եղել է առաջարկվում Նիկոլ Փաշինյանի փոխանցել։ Բաքվի Ես այսօր առիթ ունեցել եմ արդեն պատասխանեմ լրատվամիջոցների հարցերին։ Մի րոպե, ես եւ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել են որ կա օպերատիվ կապ Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի միջեւ։ Տեխնիկական մասով այդ կապը ապահովել եմ ես։ Մնացած հարցերը Բարացի, Բարացի, պարոն Բանեչյան, Բարացի, ձեզ ասվել է 5 միլիարդ եվրո։